Ողջույն, սիրելիներս։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ մանկական փափուճի տակացում։ Սա գործել եմ 10 սանտիմետր։ Հիմա չափենք։ Նախատեսված է սա 6-ից 9 ամսեկանի համար, բայց ավելի շատ կարող եմ ասել 6 ամսեկանի եւ մինչեւ 8, հա։ Գործել եմ նման թելով, ինքը մաքուր բամբակ է։ Պարզապես շատ է բարակ եւ հելունի հետ համահունչ չէ, դրա համար ինքը բավականին թույլ է։ Սովորաբար եթե գործում եք ու ձեռքի տակ ունեք միայն թույլ թել, կարող եք հետո սա կրախմալով անցկացնել, ինքը ավելի կամրանա։ Թելը հենց նախատեսված է 1.75 մմ հելունով, բայց ճիշտ ասած ես վերջերս եմ գնել, էլի չկար 1.75, ինձ մոտ ես գնել եմ նորը 1.50, բայց շատ նման է 1.60-ին, նայեք ավելի մեծ է, քան 1.60-ը։ Ըստ ինձ պետք է, որ ինչքան բարձ, ինչքան ցածրանում է, այնքան ավելի հաստանում է երևի, թե։ Համենայն դեպս չգիտեմ, սա այստեղից եմ գնել, սա Հայաստանից են ուղարկել, չափսերը դուք արդեն համեմատեք, 1.75-ով դուք պետք է գործեք եւ համեմատեք ձեր թելի հետ, պարտադիր, սա 100% բամբակ է թելը։ Եվ եթե այստեղ նայենք, 1.75 պետք է գործեք 2 թելով։ Բայց հիմա ես ձեզ ցույց կտամ 1 այլ թելով, մի փոքր ավելի հաստ, այսպես, որպեսզի ավելի պարզ լինի ձեզ, սա մի քիչ թույլ էր, ինձ այդքան էլ դուր չի գալիս, եւ կգործեմ 1.50 հելունով։ Հավաքում ենք 20 օղակ, 1, 2, 3, 4, 5, 10, 10, հավաքեցինք 20 օղակ, գումարում ենք հիմա այստեղ, պահում ենք 1, 2, 3, թել ենք վերցնում 1, և հաշվում 1, 2, 3, և այստեղ 4-որդից, գործում ենք 2 թելով սյուն, 1 անցքից, շարունակում ենք գործել 18 թելով սյուն, գործում եք սովորաբար տակացուները բավականին ձիգ, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, և որ շատ տեսանյութը չերկարի, գործում ենք մինչև այստեղ 10-ը գործեցինք, հիմա այստեղ պետք է ունենանք եւս 8. Այստեղ ունենք 1 անցքից, ուրեմն 3, այսպես հա, 1, 2, 3, և այստեղից արդեն շարունակում ենք 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18. Այստեղ արդեն մենք պետք է ունենանք ընդամենը 1 օղակ, այս օղակից գործում ենք 1 անցքից, գործում ենք 5 թելով սյուն.
մեկ, երկու, երեք, չորս և հինգ։ Շրջում ենք և այս կողմում կրկին գործում ենք 18 թելով սյուն, արդեն այս մեր մյուս հյուսքերից։ Թելը մեզ հետ ենք անպայման գործում, այսպես գործում ենք իր հետ, այսկն ուշտում ես, 3, 4, 5 էստեղ, նայեք հիմա այստեղ, ուշադիր ենք լինում այս հատվածը, որպիսի թել բաց չթողնենք, այսիքն օղակ, 1, սա, 2, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, 8, 9, 10, 15, 17 և 18. Հիմա այստեղ մեր սկիզբն է, որտեղ որ մենք գործել ենք 3 հատ, մենք այս անցքից պետք է գործենք 2 թելով սյուն, 1 և 2. Եվ ամրացնում ենք այստեղ բարձունքին, այստեղ։ Բարձրանում ենք մեկ օղակ, և հաջորդ անցքից անմիջապես հաջորդը։ Գործում ենք մեկ անցքից, մեկ, երկու, ոչ թելով սյուն, հաջորդից կրկին մեկ և երկու, ոչ թելով սյուն։ Շարունակում ենք գործել 8 ոչ թելով սյուն, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ։ Ութ ոչ թելով սյուն, երկու կիսած սյուն, մեկ, երկու, և ութ թելով սյուն, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ և ութ։ Ահա, ուրեմն, հասել ենք արդեն այստեղ, որտեղ որ մենք գործել ենք մեկ անցքից, հինգ թելով սյուն, հիմա ամեն անցքից պետք է գործենք 2-ական թելով սյուն, այսինքն այստեղ պետք է դառնա 10 թելով սյուն։ Հիմա առաջին անցքից գործում ենք 1, եւս նույն անցքից 2, 2, շարունակում ենք 1, 2,
մեկ, երկու, մեկ, երկու, նույն անցքից, մեկ, այստեղից ենք սկսել, մեկ, երկու, երեք, չորս, և հիմա վերջինը, մեկ, և երկու, հիմա շարունակում ենք, ինչպես որ այս կողմում ենք գործել, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, որակը լավը չի, վետ, յոտ և ութ, տեսնենք, սխալ չարեցինք, երկու, չորս, վեց, ութ, ութ թելով սյոն, պոկուսը գնացին, երկու կիսատ թելով սյոն, և ութ ոչ թելով սյոն, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, և ութ. Այստեղ մեզ մնում է երեք հյուսկ. Սա էլ մեզ հետ այսպես, սա էլ պետք է մենք հաշվենք, ուրեմն այստեղ մեկ, երկու և երեք. Հիմա, ամեն անցքից գործում ենք մեկ ոչ թելով սյուն, նույն անցքից ևս երկրորդը, հաջորդից մեկ, երկու, և երրորդը մեկ, և երկու. Եվ, շատերդ այստեղ հենց սխալ է կայնում է նրանում, հենց այս հատվածում արդեն սխալ է կանում։ Ինչ շատ եք գրում, որ այստեղ արդեն շփոթմունք կա և դուք սխալ հաշվարկներ եք ստանում։ Այստեղ ոչ թե ամրացնում եք այստեղ, այլ ամրացնում եք այս փոքր օղակին։ Ինքը ընթացքում շատ փոքր է լինում և չեք նկատում։ Մի քիչ դժվար է լինում, բայց հենց դա պետք է գործեք։ Ահա, այսպես ամրացնում եք իրար։ Հիմա բարձրանում ենք 1, 2, 3 օղակ և ամիջապես կողքից նայեք, ամիջապես կողքից։ Գործում ենք 1 անցքից 1, 2, թելով սյուն, հաջորդը 1, 2, թելով սյուն, 1 անցքից, երրորդը 1, 2, թելով սյուն և չորրորդը 1, 2. Մենք 4 անգամ ավելացնում ենք, այստեղ ստանում ենք 2, 4, 6, 8 և այստեղ մեր 3 բարձրացած օղակները։ Հիմա շարունակում ենք, պետք է ունենանք 18 օղակ մինչև այստեղ։ Գործում ենք թելով սյուներ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8,
9 10 11 12 13 14 15 16 17 եւ 18։ Հիմա մենք պետք է հասած լինենք առաջին մեր ավելացմանը, հա։ Այստեղ 2 արդեն ավելացում, մինչեւ այստեղ մենք ունենք 10 2 4 6 8 10 օղակ։ Հիմա այս 10 օղակը կրկին ավելացնում ենք։ Ամեն անցքից գործում ենք 2-ական թելով սյուն։ 2 հաջորդից 1 2 1 2 Եթե որևէ մեկի համար կլինի, որ արագ եմ գործում, կարող եք այնտեղ դանդաղեցնել, եթե չգիտեք ձևը, ինձ գրեք, ես ձեզ ցույց կտամ։ Ամեն անցքից գործում ենք, այստեղ պետք է դառնա 20 օղակ, 20 թելով սյուն։ Եթե հաշվարկները սխալ լինեն, արդեն եթե վրան արդեն գործեք ինչ-որ կոշիկ, հա, փափուջ կամ բասանոշկա, ինչպես որ դուք ցանկանաք, արդեն բավականին կտարբերվեն, չեք կարողանա ինչ-որ թեքություններ կլինեն, քանի որ հաշվարկները ճիշտ չի լինի։ Եվ վերջինը 1 եւ 2։ Նայեք, ուրեմն սկսեցինք մենք ավելացնել այստեղից, սկսեցինք ավելացնել նախորդ ավելացման հենց առաջինից, ավելացրեցինք 2-ական, այսպես մինչև այստեղ վերջինը, նայեք, վերջին ավելացումն է, եւ այստեղ սկիզբը, այստեղ ավելացումը մենք ավարտում ենք։ Հիմա գործում ենք 18 թելով սյուն, 2 3 4 5 6 7 9 10 11 12 13 2 4 6 8 10 12 14 15 16 17 եւ 18։ Հիմա մենք պետք է կատարենք, ասեք տեսնեմ ճիշտ արեցի, ուրեմն 2 4 6 8 10 12 14 16 եւ 18։ Հիմա 4 օղակ պետք է գործենք ամեն անցքում 2-ական թելով սյուներ։ 1 2 3 եւ 4։
այստեղ ուզում եմ տեսնել ճիշտ եմ արել, չէ մի բան սխալ եմ արել, կարծես թե 2 4 6 8 այստեղ եւս մեկ հատ ենք գործում եւ ամրացնում ենք իրար։ Հիմա սա մեզ մոտ արդեն մի քիչ մեծ է լինելու, որովհետեւ մենք գործեցինք մի փոքր ավելի հաստ թելով, նայեք 11 սանտիմետր է լինում։ Եթե հանկարծ ձեզ մոտ էլ կլինի նման հաստ թել, արդեն դուք պետք է հաշվի առնեք, որ գործվածքը լինելու է մեկ ռազմեր մեծ երեխայի համար, եթե գործելու եք բարակ թելով, ինչպես որ ես այ գործել։ Նայեք, իրենք տարբերվում են, ըստ թելի տարբերվելու է նաև ձեր գործվածքի չափսը։ Նայեք իրանց տարբերությունը։ Հիմա մենք ամբողջությամբ պետք է գործենք ոչ թելով սյուներ, ամբողջը ինչպես որ կա։ Սա արդեն եւս 1 սանտիմետր կմեծանա։ Դուք էլ եմ ասում, դա անպայման հաշվի առեք, սովորաբար հաստելերով գործում են ձմեռային կոշիկները եւ գործում են ավելի փոքր ռազմերի չափսերով, հա, որ ստանան իրենց ուզած չափսը։ Մի քիչ սա փափուջը, որ միշտ հարցնում եք, սա շատ տարբեր է եւ ամեն չափս ոչ թե համապատասխանում է հենց ռազմերին, այլ դուք պետք է չափսը համապատասխանեցնեք ձեր թելին։ Որովհետև եթե այսպես համեմատում ենք, այս թել ինչքան հաստ է, այս թել ինչքան բարակ է։ Եվ եթե դուք ունեք այս երկուսի արանքում պետք է լինի, հա, թելերը, սովորաբար փափուչ գործելու համար եւ ձիգ ամուր թել, որպեսի նման այսպես ինքը չլինի։ Սովորաբար եթե պետք է գործեք, արդեն դիմացը շոքերն են, եւ պետք է գործեք երեխաների համար բասանոշկաներ, պետք է գործեք 2 տակ, այսպես, եւ հետո ամրացնեք իրար, այսպես, ամրացնում եք իրար, նոր հետո շարունակում եք գործել, որպիսի ճիշտ լինի չափսը, քանի որ ինքը բավականին բարակ է եւ նուրբ է։ Սա ես գնել էի, որ մանկական ներքնաշորեր գործեի, ոչ թե նման փափուճի համար չի սա, հա, ինքը շատ նուրբ է, շատ փափուկ է։ Ահա հիմա շարունակում ենք գործել ամբողջությամբ ոչ թելով սյուներ եւ հետո արդեն չափենք, դուք կհասկանաք նման թելով գործելու դեպքում սրանով սովորաբար գործում եք խաղալիքներ, եթե դուք գործեք խաղալիքների չափսով, ուրեմն եթե ուզում եք գործել 6-ից 9 ամսեկան երեխայի համար, ապա պետք է գործեք 9 սանտիմետրի չափսերով, ինչպես որ 9 սանտիմետրն ենք գործում, ես ունեմ 9 սանտիմետրով, ինչպես գործել։ Հիմա այսպես ավարտում ենք, ահա, այսպես գործում ենք եւ ամրացնում այստեղ։ Եթե պետք է շարունակեք գործել, ապա ամրացնում եք ետևի կողմից, այսպես։ Այսպես, ետևը կանցկացնում, որպեսզի հետո շարունակեք գործել։ Հիմա չափենք, քանի սանտիմետր է եղել այս թելով, 11 սանտիմետր։ Ուրեմն, եթե դուք հանկարծ ցանկանաք գործել 9 սանտիմետրանոց, այսինքն 3-ից 6 ամսեկան երեխայի համար նախատեսված փափուճ, եւ ձեռքի տակ ունեք այն թելերից, որոնցից որ դուք գործում եք
խաղալիքներ, այսինքն հելունը պետք է լինի 3, 4 կամ 2.5-ից ավել։ Այդ դեպքում պետք է, ուրեմն, գործեք 1 ռազմեր ցածր։ Իսկ եթե ոչ, եթե դուք ուզում եք գործել նման թելով, հետո սա գրախմալել, ապա հենց այն չափսը, ինչպես որ ես եմ ասել, այդպես պետք է գործեք։ Նայեք, 1 սանտիմետրի տարբերություն է տալիս ըստ թելերի։ Ես միշտ 2 թելով եմ ձեզ ցույց տալիս, որպեսզի դուք պատկերացում կազմեք, ինչ եք դուք ստանալու, եթե թելը փոխեք։ Իսկ չափսերը արդեն նույնը, դե իհարկե պետք է նույնը գործեք, սա եւ սա նույն չափսն է։ Սա 10 սանտիմետրի համար է։ Ես ցույց կտամ 11 եւ 9 սանտիմետր, նաեւ կա 12, իհարկե 8 էլ կա։ Ես հերթականությամբ ցույց կտամ, բայց դուք միշտ իմացեք, որ պետք է գործեք 1.75 հելունով եւ բարակ թելով։ Այսօր այսքանը, պակաս։